Հենաշարժողական խնդիրներ ունեցող, բայց կյանքի վառ գույներով ապրող երիտասարդը ամենահայկական հիմնադրամից ստացել է հետաքրքիր նվեր, որի մասին կպատմի Նունե Ալեքսանյանը. Արդեն 4-րդ տարին է, ինչ գյումրեցի Արթուր Գալստյանը մրցանակային արդյունք է գրանցում հաշմանդամություն ունեցող մարզիկների հանրապետական փառատոնում, նվաճելով ծանրամարտի բրոնզե մեդալը։ 26-ամյա Արթուրը ծնվել և մեծացել է Գյումրիի Գորկու փողոցի տնակներից մեկում։ Մանկական ուղեղային կաթվածը չխանգարեց, որ 10-ամյա Արթուրը հրաժարվի սայլակից։ Նախ քայլեց 2 հենակով, հետո արդեն 1 ծեռնափայտի օգնությամբ։ Սկսել է բազկամարտից, անցել է ծանրամարտի։ Մարզական պատվախնդրությամբ իր բանաձևն ունի։ Այդ մոտիվացիան միշտ պետք է, ասենք, սպորտսմենը իր աշխի դեմը ունենա ու միշտ հիշեթ ինչից է սկսել ու ուրիշ կերտա։ Արթուրի երկու քույրերը մահացել են երկրաշարժի ժամանակ։ 25 տարի Արթուրը ծնողների հետ ապրել է տնակում։ 2016-ին էր, որ Հայաստան համահայկական հիմնադրամի աջակցությամբ Արթուրի ընտանիքը հրաժեշտ տվեց Դոմիկին, տեղափոխվելով նոր եւ հարմարավետ բնակարան։ Ցանկանում որ իրենք կան, իրենց աչքով տեսնեն, թե մենք այդ Դոմիկից հետո արդեն ինչ պայմաններով կան, ինչ պայմաններով կա։ Ծանրամարտը Արթուրին ոչ միայն մարզական հաջողություններ, այլև ցանկացած խոչընդոտ հաղթահարելու և ամեն օր քայլ առաջ գնալու հաստատակամություն տվեց։ Տևական ժամանակ Արթուրը մարզվում էր ոչ լավագույն պայմաններում և ինքնաշեն ծանրաձողով։ Ես ու եղբորս ընկերները փորձեցինք մտածել, որ ինչ որ մեր բանում գտնենք, որ կոնե ծանրաձողին նման ծնենք ու գտանք, չգիտեմ, ասենք կրանի մաս է, չգիտեմ ինչ ծանր երկապներ են, ընդհանրապես կաղապարտ ունեն, բայց փորձեցինք իրան զոդել ծողի հետ, ծողի կողքերով ստանալ հետևյալ ծանրաձողը։ Հիմնադրամն Արթուրի համար նոր անակնկալ է պատրաստել՝ տեղեկանալով Արթուրի սպորտային հաջողությունների մասին։ Ֆրանսահայ բարերար Արման Բիլբուլյանը մարզիկին է նվիրել անհրաժեշտ նոր սպորտագույք, որն անհամեմատ կբարձրացնի Արթուրի մարզումների արդյունավետությունը։ Նունե Ալեքսանյան, Արմեն Անդրեասյան, օրակարգ։